գործընթաց որը կրկին մեծ ազդեցություն ունեցել այս պատերազմի արդյունքի վրա, չնայած հիմնակարը ես անգամից արձանագրում եմ, որ եղել է սեպտեմբերի 25-ը պայմանական այն առումով, որ խոստովանություն գոնե կա, որ այդ օրը նաև համարվել է ևս մեկ ծանրակ շրջապատ, դա ռադիոկլանումն է եղել։ Դա պատերազմական ժամանակահատվածում համալրման գործընթացի տապալումն էր կամ այն անկազմակերպչական վիճակը, որը այդ պահին գոյություն ուներ։ Որն է գլխավոր խնդիր, մենք անդադար խոսում ենք համալրումների մասին, մի մասն ասում ենք, գիտեք, կամավորականներ են գնաց, մի մասն ասում ենք, պահեստազորայիններ կան եւ այլն եւ այլն։ Շատ պարզ, ո՞նց էր իրավիճակը, ինչ պետք է արվեր։ Զորամասերը ունեն պատերազմի մեկնարկի դեպքում հաստիքացուցակ, որոնք պատերազմի ժամանակ զինկոմիսարիատների միջոցով նախապես հաստատված ցանկերով համալրում էին ապահովում։ Եվ այն խնդիրները, որ մասին խոսեցին մյուս գործընկերը Արտուր Գազինյանը, նմանատիպ իրավիճակներում չէր լինում։ Ոչ հրամանատարության հետ կապված, ոչ կապի հետ կապված, ոչ տեղանքի։ Ինչ էր ներկայացնում։ Պայմանական ունեինք զորամաս 1000 կամ 1500 հոգանոց, որոնք 20-30%-ով համալրում էին ապահովում։ Ունի ստորաբաժանումները դասակի, բաշտի կամ գումարտակի հանկարդակով։ Այսինքն մարտի գնում էին համալրում էին ստորաբաժանումներ, որտեղ կային մշտական կանավոր բանակի անձնակազմը, և բնականաբար այս իրավիճակում ոչ հրամանատարական խնդիր, ոչ կապի, ոչ տեղանքի, ոչ էլ աշխարհագրական դիսկրիմինացիա։ Երրորդ կարևոր գործոնը, որի մասին շատ քիչ է խոսվում, ես անդադար փորձում եմ սրա մասին նաև սաբերեմ լայն հանրային քննարկումների դաշտ, հետևյալը։ Պաշտպանության բանակում տեղի ունեցած հրամանատարական կազմի փոփոխությունը։ Դա վերաբերում է և կենտրոնական ապարատին, և վերաբերում է պաշտպանական շրջանային զորամիավորումներին։ Ձեր ուշադրությանը ներկայացնում Արվացի գլխավոր ուղղություն հանդեսացող հարավը, և այդ հարավային ուղղությամբ տեղակայված պաշտպանության բանակի զորամիավորումն ու նրա ենթակա զորամասերը։ 2018-20 ժամանակահատվածում, այսինքն միջին ասված 2 տարվա ընթացքում, ամենահարավում, շրջանում, մեխակավանում տեղակայված զորամասի 3 հրամանատար է փոխվել։ 2 հրամանատար փոխվել է Հադրութում տեղակայված զորամասում, 3 հրամանատար փոխվել է Արալերում, և 3 հրամանատար փոխվել է Վարանդան տեղակայված զորամասում։ Երբ որ խոսում է կոնկրետ սպաների կամ հրամանատարների և այս դավադրության հնարավոր մասնակցության մասին, հիմնական մասին ես ճանաչում եմ։ Ես ճանաչում եմ ծառայության բերումով Հալաֆում տեղակայված, օրինակ Մեխակավանում տեղակայված զորամասի հրամանատարին, նախկինում տեղակայված, ով որպես և զինվորական և որպես մարդ երբեք վատ տպավորություն չի թողել։ Ավելի ես իմ մոտ խոր կասկածներ առաջացել այն ժամանակ, երբ հոկտեմբերի սկզբին այդ զորամասի հրամանատարը պաշտոնից հանվում է առաջ պատճառաբանության, կանչում է Երևան, նրա հետ իբրև թե գործողություններ են տեղի ունենում, մեկուսացնում է, որ ժամանակ հետո պարզում է, որ այն ինչի մեջ մեղադրում էին կամ կարող էր մեղադրվել, այդ մարդը որևէ կապ չունի։ Բայց փաստացի հոկտեմբերի սկզբերի դրությամբ այդ մարդը շարքից դուրս է հանվել։ Դրանից հետո մի քանի օր հետո զոհվում է զորամասի 2-րդ գլխավոր գործողանձից մեկը, շտաբի պետը, և փաստացի զորամասի գլխավորը։ Պարոն Աբրահամյան, ամփոփելով ձեր խոսքը, ես կուզեմ հարցադրում ուղղել։ Ավանդաբար մեր պատկերացումը տասնամյակներ շարունակ եղել է այն, որ եթե Հայաստանում կա խորքային պետություն կամ ինստիտուցիոնալ խորություն, ռազմավարական խորություն, դա հիմնված է մեր սպայապետի վրա, մեր գեներալիտետի վրա, որոնք երբեք չեն կարող հանդուրժել ապազգային տարի ներկայություն քաղաքական իշխանության վերնախավում, և այսօր հետահայց միգուցե մի քիչ
հեշտ է գնահատել, բայց 98 թվականի դեպքերը վկայում են այդ մասին, որ Հանրապետության նախագահի հետ անախտարել խոչընդոտներ առաջանալու դեպքում ռազմական վերնախավը կամ ռազմաքաղաքական վերնախավը կարողացավ պարտադրել հրաժարական։ Ըստ ձեզ ինչու դատեվի չունեցավ պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում և հատկապես պատերազմից հետո այս տարվա փետրվարին, երբ կար դրա հնարավորությունը, երբ մոտ 40 գեներալ, որոնց մեծագույն մասը այսօր արդեն ազատված է, ոտքի կանգնեց, նրանք ովքեր մնացին այսօր բավական անհասկանալի և թողնելի ասել անպատիվ վիճակում են հայտնվել, մի քանիսն են կալանավորվել, ինչպես գլխավոր շտաբի պետի տեղակալ Ստեփան Գալստյանը։ Ինչու այդպես եղավ։ Չէ՞ որ ենթադրվում էր, որ զինված ուժերը, որի կյանքի գործն է հայրենիքի պաշտպանությունը, չպետք է հանդուրժեր որևէ քաղաքական իշխանության չարդարացված ներկայություն իր գործերում։ Ինչու հանդուրժեց։ Նախ իրավիճակային առումով, երբ որ մենք համատում ենք Լևոն Տեր-Պետրոսյանին և այդ կարգավիճակում գտնվող օրինակ Նիկոլ Փաշինյանին, կա անհամատելություն այս առումով։ Ես բնականաբար չեմ խոսում այն քաղաքական հակասությունների մասին, որ ինքս ունեմ Լևոն Տեր-Պետրոսյանի կամ նրա իշխանության ժամանակահատվածի տարբեր մոտեցումների հետ կապված, բայց այն որոշակի սահմաններ, որոնք ստիպեցին Լևոն Տեր-Պետրոսյանին թողնել պաշտոնը, և այդ հատկանիշները չկային Նիկոլ Փաշինյանի մոտ, որպեսզի այդ իրավիճակը թողնել պաշտոնը։ Ես մի դրվագիր հիշեցնեմ, Նիկոլ Փաշինյանի գլխավոր խնդիրը պատերազմի առաջնորդից Արցախի նախագահի և համոզված եմ նաև իր անվտանգության մեծացումն էր, դա հետո ձևով էր արտահայտվում, նախ ուժեղացումը իմ տպավորությամբ Հայաստանից ուղարկված թիկնազորով, մեծաթիվ, և երկրորդը կոնկրետ քաղաքական դեմքերի Արցախի նախագահի սենյակում բարեզբույն իմաստով նշանակելը, որտեղ չկար մի մարդ, ով կարող էր պատերազմի օրերին մտնել և առանձին խոսել Ալայի Քարությունյանի հետ։ Այնտեղ մշտապես հերթապահում էին Պապիկյանը, Ավինյանը, մնացածները, դից 5-6-7 հոգի։ Այսինքն ոչ միայն չկար այդ պահին, այսպես ասեմ, հատկանիշներ, որոնք կարող են ստիպել ինչ-որ իրավիճակում տեղը զիջել մարդկանց կամ գոնե օգտվել մարդկանց խորհրդատվական հնարավորություններից, այլ ամեն ինչ արվում էր, որպեսզի թույլ չտար հնարավոր մասնակցություն գոնե որոշումների կայացման, կառավարման կամ տեղեկատվության տիրապետելու առումով։ Ենթադրվում է, որ նաև այդ շրջանակներից կաշկանդվածության պատճառով Արայք Քարությունյանը գետ 5 րոպե չգտավ Հայաստանի ոչ երկրորդ, ոչ երրորդ նախագահներին ընդունելու և նրանց հետ խոսելու։ Չեմ կարծում, որ զուտ այդ գործոններով էր պայմանավորված, իհարկե ակնհայտ էր, որ նա այդպիսի հանդիպում ունենալու համար իր դեպքում պետք է խորհրդակցեր Նիկոլ Փաշինյանի հետ, բայց այն մարդը, որ իրականում մտածում էր իր երկրի մասին, ով որ մտածում էր իր հող ու ջրի մասին, բնականաբար այդ մոտեցմամբ որևէ պայմաններում չպետք է գործեր։ Ես նույնիսկ մի կարևոր բան արձանագրեմ իմ հետ կապված, ես ինքս միջև պատերազմը և 16 թվականից հետո ապրիլյան պատերազմի գործողությունից հետո իմ ընկերների հետ միասին ստեղծել էինք ճգնաժամային կենտրոն Արցախում, հնարավոր ռազմական գործողությունների դեպքում տեղեկատվական կառավարում իրականացնելու համար։ Այդ ժամանակ բանակի իրավանդար Լևոն Մնացակայաններ, ով շատ սերտ աշխատում էր այդ ուղղությամբ, ես այդ ժամանակ 28-ի գիշերը սեպտեմբերի ու ինքս մեկնել էի Արցախ, առաջարկել էի իմ ծառայությունները, մեր հետ էին մեր տեղեկատվական դաշտի մեջ շատ գործընկերներ, ընկերներ, ովքեր տարբեր տարիներ երկար աշխատել էին դաշտում, բայց նույնիսկ այդ հարթության մեջ իշխանությունը մաքսիմալ հեռու էր պահում ես, նույնիսկ ասում այն իրավիճակում, որ այդ կենտրոնը ես էի ստեղծել, ես էի անպատասխան փոփոխություններ ընտրել փաստի թղթերում, թե ինչպես են գործելու այդ շտաբերը եւ այլն եւ այլն, նույնիսկ ինձ որևէ ձևով չէր թույլատրում մոտ գտնվել այդ ճգնաժամային կենտրոնի շնորհիվ։ Շնորհակալություն, Պարոն Աբրահամյան, մենք ավարտեցինք բանախոսների ելույթները։